Պարոն Սարգսյան, ձեր 2 րոպեն ներկայացրեք ձեր անելիքը այս հարցերում։ Կոռուպցիայի մակարդակը նվազեցնելու լավագույն մեթոդը հզոր տնտեսություն ունենալն է։ Նախ տնտեսությունը պիտի ուժեղանա, ավելի շատ եկամուտներ բերի ու այսօրվա կոռուպցիայի պարագայում այդ ցուցանիշը տոկոսով կիշնի։ Սա պարզ մաթեմատիկա է։ Երկրորդ խնդիրը, որը կուզենայի ասել ու այդ կհաստատի նաև գործող վարչապետը, անհնարին է որևէ ճյուղ ինքնուրույն վերցրած փորձել բարելավել։ Կոռուպցիան արմատախիլ անելու համար մշակույթի նախարարությունը պիտի լավ աշխատի, կրթության նախարարությունը պիտի խնդիրներ դնի, կառավարությունը թիմ է, կառավարության թիմը կամ թիմով աշխատում է ու թիմում եղած յուրաքանչյուր նախարար, յուրաքանչյուր վարչություն իր գործն անում է ու դրա հետ նաև նվազում է կոռուպցիան կամ հակառակը։ Իսկ ընդհանուր առմամբ ցանկացած երկիր իր տնտեսությունը պիտի զարգացնի առավելապես մեր պես երկիրը, ինչպիսին Հայաստանն է, որը ունի 2 թշնամի երկիր, մյուս հարևանների հետ որոշակի խնդիրներ պիտի զարգացնի, իր բնական ռեսուրսները հաշվի առնելով, մարդկային ռեսուրսները հաշվի առնելով։ Հայաստանը աղքատ երկիր չի, այդ խաբել են մեզ, որ մենք նավթ ու գազ չունենք, աղքատ ենք։ Մենք նավթից ու գազից շատ ավելի թանկ բաներ ունենք, աշխարհն էլ փոփոխվում է, Ադրբեջանի նավթն ավարտում է, բրիտանական ընկերությունները դուրս են գալիս Ադրբեջանից, մենք տարածաշրջանում լուրջ ազդեցություն ունեցող երկիր կարող ենք դառնալ, եթե համախմբվենք, եթե բոլորս մեր ներուժը գործադրենք այս երկիրը երկիր դարձնելու համար, եթե ընտրությունների ժամանակ այսքան գումար չծախսենք, այլ այդ գումարը դնենք այս երկիրը ոտքի կանգնեցնելու համար։ Շնորհակալություն։